Բարև ձեզ աղջիկներ ջան, գիտեմ որ տեղյակ չեք լայվի մասին, բայց քանի որ եկել հասել եմ Հիվանդա Beauty Lab, չեմ կարող լայվ չանել եւ ձեզ նոր սնուցով տոնային կրեմներ եւ բրոնզերներ չներկայացնեմ, որոնք արդեն Հայաստանի արտադրանք են, իհարկե հումքը Ճապոնիայից է, եկեք նա թուփերով նայենք, այն մարդիկ, ովքեր գիտեն իմ կոսմետիկան, խնդրում եմ սպիտակ ու ոսկեգույն ամեն ինչի համար, հա։ Սրանք թուփերն են, այսինքն ամեն տեղ որ տեսեք, իմացեք արդեն, որ արտադրված է Հայաստանի Հանրապետությունում, և այստեղ նաև կա իրանց մասին տեղեկություն, կա իրանց էջը, չգիտեմ, երևում է թե ձեռք կարող եք բերել Կևյան երկու հասցենա, չէ՞, Կևյան երկուսն է մեր սալոնը, այո, Հիվանդա Beauty Lab-ից կարող եք ձեռք բերել, նաև կան վրձինները Հիվանդայի անունով, բնական մազիկներով, այդ մազիկներով, և իհարկե վստահ եմ արհեստական են, որովհետև իրականում մեյքափ արտիստ գիտի, որ պետք է լինի վրձինը բնական և արհեստական, բայց որակյալ, այդ ամենակարևորն է։ Ուզում եմ խոսել տոնային կրեմներից, որովհետև իմ համար ամենակարևորը տոնային կրեմի որակն է, իր մեջ, ասեմ, առհասարակ բացակայում է սնդիկը, իսկ գիտենք, որ սնդիկը և կնճիռներ է ավելացնում և մազակալում է դեմքը։ Հիմա եկեք հերթով մի հատ գույները նայենք, ես ինչի եմ շատ-շատ ամենաշատը ուրախացել, որովհետև իմ հաճախորդների մեծ մասը կամ տարիքային եմ, որտեղ գիտեք, գժվում եմ տարիքային մեյքափի համար, կամ շատ սպիտակ են, որի դեպքում օգտագործվում է վարդագույն երանգ, այսինքն տաք երանգ, իսկ մենք արդեն ունենք, մենք արդեն ձեռք ենք բերել, իդեպ ես ձեռք եմ բերել, հիմա բոլոր գույները անում ենք ձեռքիս վրա, քանի որ չնայած արևայրուքով եմ, բայց դե դա չի խանգարում ցիստիրովկա անելուն, հենց կանեմ ձեռքով կսկսեմ, եկեք համարներով հերթով սկսենք, 102 նյութ, նայեք մեխանիկորեն կպա դրան, ինքը այն մարդկանց համար է, ինձից սկսած, ով ունի շատ չորմաշ, և նայք ինչ խիտա, նայք, այն որ դուք սիրում եք է, որ մի հատ տանալին էի կարնում, 5 տարի օգտագործեք, իսկ էտա, նայք, նայք ինչքան է ինչ, այսինքն հնարավորություն կա, և շատ ուժեղ ծածկողականություն ունի երեխեք, իդեպ էս լայվերը պահպանվելու են թե Facebook-ում, թե մյուս իմ էջերում, մի հատ ուզում եմ մի հատ նայեք, որ տարբերություն չկա, այսինքն ինքը բնական տալիս է հնարավորություն, որ դու առանց ֆոտոները ուղղելու, առանց ինչ-որ մի բան անելու հարթեցնես քո մաշկը, երևում է, չէ, կարող եք հետո արդեն հարցենք լինել, եկեք անցնենք երկրորդ գույնին, 103, Warm Peach, նայեք ինչ կայֆ, առհասարակ եթե հիշում եք, ես իմ դասերի ժամանակին եմ միշտ ասում, եթե մարդը խելացի պրոդուկտ է տալիս, իսկ սա շատ խելացի է, ինք արդեն սրվակից դու հասկանում ես, ինքը մատվի է, թե գրանցվի, մենք գործ ունենք մատվի տոնային կրեմների հետ, որը ողջունել է, ոտև այսօր ամեն երկրորդը ուզում եք ձեր մաշկը կսեք ու լինի հարթ, հեսա ես էլ եմ հագելու, ասեք, սենց հարմ առաջա, և իմ իհարկե արտերկրի աշակերտուհիների և ծանոթներին էլ վերաբերում, որ եթե ցանկանաք կարող եք գրել և ունենաք, նայեք ինչ մատվի երեխեք, ինքը նենց է հարցեցնում, ես երեք առաջի անգամ ինքս աշխատել եմ հաճախորդների հետ էս տոնային կրեմով, բայց ինձ մեյքափները վերջի որ արանում է հենց Հիվանդան Beauty Lab-ում, իր աշխատում ենք Հիվանդա տոնային կրեմներով ու դեմքից տեսնում եք ինչ հարթություն է, անցանք մյուս երանգին, որը հենց իմ դեմքի համար է ու իմ գույնն է դարձել, 108-ը, ավելի արդեն մուգ է, եկեք Ստեղան են, որպեսի գույնը հասկանաք, ոպես, հապում եմ, հատությունը տեսա, այսքան այսքանը սան հարթա, չէ, լական էրևումը ուստեղ, որ հարթ լրիվ մաշկ, պլուս ավելացնեն մի բան, որ տակից դեր
այն հրաշքնյութը, որ ստեղծվել է Էլիֆանտա անվամբ, դեռ չեմ օգտագործել ոչ մի տեղ։ Եվ վերջին համար 105 Սենտ անունով է։ Եկեք սա էլ ես մասում անեմ։ Եկեք։ Եսա երկու տարբեր գույներ են, բայց վեն այսքանը հարթ է, այսքանը իննա հարթ չի։ Այսինքն կարողանում եմ միանգամից դեմքը հավաքի, ձգի ու ամենակարևորը երեխեք ջան, գծեր, կնճիռներ չի հավաքում։ Ունենք սենց հրաշք բան, ինչ արժե, լավ հարց է։ Տոնային կրեմների գինը, որ խնդրեմ 10-ից, երեխեք տոնային կրեմների գինը։ Մատ զարմանալի բան ասեմ ձեզ, ինքը համարվելով ինձ համար լուքսին մոտ 16-ի կա, որտեղ օգտագործել եմ եւ հասկանում եմ, գինը իր որակի համեմատ շատ մատչելի է, 12,000 դրամ։ Ես կպայքարեմ, որ դառնա 27,000 դրամ։ Ես կպայքարեմ, որ գինը թանկանա, որովհետեւ այն որակը, որ ես տեսնում եմ, գնի համեմատ նրիվ տարբեր է։ Ու ամենագանձ, որից ուզում եմ խոսեմ, մեջը պարունակում է կոլագեն, ինչին բոլորը տես դարում ձգտում եք, որ ձեր դեմքը, ձեր մաշկը խնամվի է այն նյութով, որի մեջ առկա է կոլագեն, և գորացություն։ Երկուսի համադրությամբ ստացվել է սենսնակ հրաշք, սնուցող կրեմ, որը նաև օգտագործում ենք մեյքափից առաջ, իսկ մեյքափից առաջ մենք տոնային սուկից առաջ ինչ ենք օգտագործում, բազա։ Երեխեք, ինքը նաև առավոտվա և գիշերվա է համարվում, և այն մարդիկ, ովքեր շատ են մտածում իրենց ծնողների դեմքի մասին, քույրիկ դեմի, մորաքույր դեմքի, տարիք չի ճանաչում, հա, ինքը բոլոր տարիքի համար նախատեսված է։ Ամենակարևորը, այն չեք տարապում առանձին գելերոնացուցու առնելու, առանձին կոլագեն առնելու, միանգամից երկուսը մեկն է։ Եվ ես լեմինեյզերը, որը եթե հիշում եք, մի քանի օր առաջ ես պրեզենտացիա ունեի ու ստեղս լրիվ քայլում էր, նայք ինչ հավես է, լուր, հարուստ քայլ է տալիս, որը նաև կարող եք խառնել տոնային կրեմի հետ։ Աղջիկներ ջան, ինֆորմացիան ուզում էի ձեզ հետ պարտադիր հիշել, նորից միացեն սպահեմ, քանի ֆեյքը չեն հանել, կա օրիգինալը, եկեք ձեռք բերենք օրիգինալը, և օգնենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում բիզնեսը զարգանա, ոչ թե արտերկրի վերացը, մենք շահարկենք։ Հարցերի դեպքում գրում եք, իրանց էջերը հենց հիմա ես արդեն տեղադրում եմ։